Հաղորդակցությունը չափազանց կարևոր է կորոնավիրուսի համավարակի դեմ պայքարում, նշում է Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության Եվրոպայի և Եվրասիայի հարցերով փոխտոնորեն Բրոկ Բիրմենը, հանուն ժողովրդավարության Եվրոպական հիմնադրամի տեսակապային քննարկմանը Եվրոպայում և Եվրասիայում COVID-19 դեմ USAID-ի արձագանքի շուրջ։ Փոխտոնորեն Բիրմենի կարծիքով այս ճգնաժամն էլ ավելի ակնհայտ է դարձնում հանրությանը հաշվետու լինելու և հասարակության հետ արդյունավետ հաղորդակցվելու անհրաժեշտությունը։ Communications is an absolute priority. Հաղորդակցությունը մեր առաջնահերթություններից է, վստահ լինելու համար, որ մեր գործընկերները ստանում են ճշգրիտ տեղեկատվություն։ Քննարկմանը մասնակցող Հայաստանում, Մոլդովայում և Հյուսիսային Մակեդոնիայում USAID-ի առաքելությունների ղեկավարները ներկայացնելով այդ երկրներին տրամադրված օժանդակությունը ևս ընդգծեցին համավարակի պայմաններում հանրային իրազեկության և հաղորդակցության կարևորությունը։ Հայաստանյան առաքելության ղեկավար Դեբորա Գրիզերը դրական է գնահատում Հայաստանի կառավարության ջանքերն այս ոլորտում։ Ամերիկյան կողմը աջակցել է Հայաստանին իրազեկության բարձրացման հարցում, որը Գրիզերը որակում է արդյունավետ։ One of the challenges I think this government has faced is Հաղորդակցությունն այն մարտահրավերներից մեկն է, որին առերեսվում է այս երիտասարդ կառավարությունը։ Այն սակայն ձեռնարկեց համապատասխան միջոցներ դիմակայելու այս ճգնաժամի մարտահրավերին։ Բանախոսները համակարծիք են, հանրային իրազեկության խնդրի կարևոր բաղադրիչներից է ապատեղեկատվության դեմ պայքարը համավարակի օրերին, որպես օրինակ միջոցառումը վարող Ռոբերտա Բոնազին հիշեցնում է վերջերս Սերբիայում անցկացրած մի հարցման արդյունքների մասին, որտեղ հարցման ենթարկված 10 անձանցից 4-ը հավատացած էին, որ Չինաստանը COVID-19-ի դեմ պայքարի ամենամեծ նվիրատուն է, որը չի համապատասխանում իրականության։ Անդրադառնալով Հայաստանում ռուսական քարոշչության ազդեցությանը, հայաստանյան առաքելության ղեկավարն ընդգծում է, որ իշխանությունները հաջողությամբ բալանսավորում են իրենց հարաբերությունները Ռուսաստանի, Եվրամիության և Միացյալ Նահանգների միջև։ Երևանն այս քաղաքականությունը որդեգրել էր դեռևս համավարակից առաջ։ Հայաստանում, սակայն, ռուսական լրատվական աղբյուրների գերակայությունը պարտաստում է այլ ընտրանքային ուղերձի տարածումը, դա մեզ պարտադրում է ավելի շատ աշխատել մեր խոսքը հանրությանը հասանելի դարձնելու համար, նշում է Գրիզերը։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։